Շնորհակալություն, հարգարժան նախագահություն, հարգելի խորհրդարան, հարգելի հայրենակիցներ, ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել այս ընթացքում ինձ պարբերաբար զանգահարող տարբեր իրավապաշտպաններին, փաստաբաններին, նաև Եվրոպական դատարանի հետ աշխատող իմ եվրոպացի գործընկեր փաստաբաններին, ովքեր հենց հիմա պատրաստակամություն են ստանձնում այս ծիծաղելի ԱԱԾ-ի տարածած հայտարարությունը իմ մասով դառնալու իմ անձնական պաշտպանները, հարգելի եվրոպացի իմ գոլեգաներ, այս պահին շնորհակալ եմ, կլինի անհրաժեշտություն, ես ձեզ կդիմեմ, որտեղ ինձ համար կարևոր է, որ այս իրավական ֆուտուրիստական ֆարսը ձեր եւ ԱԱԾ մանուկ ղեկավարի հետ միասին քասնի միջև Եվրոպական դատարան, ես ձեզ դա խոստանում եմ, եթե դա ինձ անգամ կյանք արժենա, ես ասում եմ, ինչ էլ անեք, ինչ էլ հրապարակեք, ինչ ռեպրեսիաների գնաք, մեռնելու վերջին շնչիս ասելու եմ այն, ինչ մտածում եմ, դա իմ այդտեղ երկու կարծիք լինել չի կարող, հիմա ինչից սկսվեց այս ամենը, չէ, այն բանից հետո չէ, շաքարամանից մի կտոր շաքար պակասեց, այս ամենը սկսվեց այն բանից, երբ ԲՀԿ քաղաքական խորհրդի հատուկ նիստում Գագիկ Ծառուկյանը ներկայացրեց երկրի իշխանությունների տարբեր ոլորտների ձախողումները եւ ասեց լրջացեք, լրջանալու ժամանակն է, հետեւություններ արեք, երկիր են կորցնում, կորոնավիրուսը ուղղակիորեն դարձել է ամենաանկառավարելին իր վիճակով Հայաստանում, ինչ հետևեց դրան, հարգելի գործընկերներ, մեկ կենտրոնից հրահանգավորած ձևով բոլոր պատգամավորները, ավագանիները, մարզպետները, մարզպետների բաժանաղները, հորքուրի գանձերը, բոլոր կոֆե էփողների կոշիկի քուղերը կոչկողները, բոլորը իրենց բարոյական պարտքը համարեցին սոցիալական ցանցում հայոյել, ուրեմն հայոյել ամենաամբարո, ամենալկտի հայոյանքներով, որևէ ռեալ հակափաստարկ, թե պարոն Ծառուկյան, մի հատ եկեք նստենք, քննարկենք, այս ինչ եք ասում, սխալ եք ասում, վատ եք ասում, իրականությունը սա է, հետևեց կեղտոտ, ուրեմն պոակի, այսպես ասած, fake ինդուստրիայի, որոշ կոորդինատները այսպես նստած են եւ բնականաբար բոլորի անունները հատ գիտենք, ոչինչ չի մոռացվել եւ ոչինչ չի մոռացվելու, այդ տեքստերի մեսիջները տվողը Նայրայի վրա էս արեք, Ծառուկյանինը սա, հայդեպ մեկ էլ մի բան ասեմ, այդ նավթալին մեթոդոլոգիան թարգեք, էլի, որև իշխանության հետ հենց խնդիր ես ունենում, հանում են իմ հայտարարագիրը, հարգելի հայրենակիցներ, իմ հայտարարագիրը բաց հրապարակային 10 տարի եւ քանի տարի է պատգամավոր եմ, 13 տարի տպված է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կայքում, կայքը բաց է, հայտարարագիրս տպված է, վերջին տարվա մեջ հայտարարագրումս որևէ ստրոչկա չի փոխվել, այդ որ ինչ-որ սենց ահագնացող ձայնով տեքստեր են կարդում, Նաիրա Զոհրաբյանի միլիոնները, այսպիսի դուք դերասան եք, թող հանձնարարեն ձեզ կարդաք, միգուցե ավելի արժանահավատ կկարդաք, որովհետև տեղից չբղավեք եւ նստեք ձեր տեղը, հասկացաք? Ուրեմն, թե չէ Ստանիսլավսկու նման, քիչ ամնում ասեմ նիվերու, անցել ենք, չէ մենք միասին, նիվերու, մի քիչ արժանահավատ տեքստ ընթերցողի տվեք, ժողովուրդ այդ հայտարարագրիցս բացի, ինչ եք Ես իմ հայտարարագրից չեմ հրաժարվում, իմ հայտարարագիրը վստահեցնում եմ ձեզ, շատ ավելի համեստ է, քան 1-2 տարի հետո, երբ որ ես ամբողջ մղջավանձը կանցնի եւ կհրապարակվեն տարբեր պաշտոնյաների հայտարարագրեր, մենք այնքան ուրախ ենք, ես ողջունում եմ եւ ես ուղղակի երջանիկ եմ, որ ապօրինի հարստացման գույքի նախագիծը ընդունվեց, այնքան հետաքրքիր բաներ է բացահայտվելու այս ընդամենը 2 տարվա, դա մեր ամենակարևորագույն ձեռքբերումներից մեկն է այդ նախագիծը եւ առնվազն 2-3 տարի հետո մենք այստեղ շատ հետաքրքիր գործեր ենք քննարկելու։ Պարոն դատախազ, չգիտեմ ուր եք։ Դուք որևէ հիմք չներկայացրեցիք, թե ինչու պիտի Գագիկ Ծառուկյանին ներկայացվի մեղադրանք։ Դուք չկարողացաք որևէ փաստարկ ներկայացնել, որ Գագիկ Ծառուկյանը ձեր նշած X անձին գումար է տվել, ինչպես դուք եք հետո ձեր ինտերպրետացիան ներկայացնում ընտրակաշարք բաժանելու համար։ Ձեր ներկայացրած թուղթը դա ընդամենը
թուղթ է, այն իրավական փաստաթուղթ չէ, ձեր ներկայացրած թուղթը իրավական որևէ ուժ չունի, ձեր փաստարկները առ ոչինչ են, ես անհարմար եմ զգում, որ ձեր կալիբրի իրավաբանին դրել են ահա այսպիսի ցավալի ծիծաղելի իրավիճակի մեջ, ինչպես դրել էին նախորդ անգամ, երբ ստիպեցին Նիկոլ Փաշինյանի դեմ ներկայացնել միջնորդություն։ Դուք որպես մասնագետ պրոֆեսիոնալ ձեր քաղաքական մահկանացուն կնքեցիք այս դահլիճում, ձեր մասնագիտական մահկանացուն կնքեցիք այս դահլիճում, մենք սկսում ենք ձեզ անվստահություն հայտնելու գործընթաց, դուք կատարել եք միշտ կատարել եք կեղտոտ քաղաքական պատվեր, ես գիտեմ, թե դուք ինչ քինախնդիր անձնավորություն եք եւ հիմա փորձելու եք նաեւ իմ եւ իմ գործընկերների դեմ, ծիծաղելի, իդեպ ես հիմա ձեզ հանձնելու եմ, ես հաղորդում եմ ներկայացնում հանցագործության մասին, որտեղ ձեր մանուկ ԱԱԾ-ի ղեկավարը հայտարարություն է տարածել, որ վերցանվել են, Նաիրա Զոհրաբյանը, որ ենթադրում եմ հեռախոսի զրույցա վերցանվել, հետո շատ այսպես լղոզած են գրել, որ ասեն դե հեռախոս չէր, միտեղ խոսացել ես, կողքը մարդ ա եղել, հետո այդ մարդուն կբերեն, կասի Տիկին Զոհրաբյան, ես լսեցի, որ դուք ասեցիք, դե սենց չի լինի էլի, առանց ընտրակաշառքի Բարգավաճ Հայաստանին ձայն չեն տալի, ամեն դեպքում ես ներկայացնում եմ հայտարարություն հանցագործության մասին, նշանակում է դուք 2 տարի շարունակ լսել եք իմ հեռախոսները, այս հարցով արդեն ինձ օգնելու են Եվրոպական դատարանի հետ աշխատող լրջագույն փաստաբաններ եւ ես ապացուցելու եմ, որ այնինչ կատարվում է Գագիկ Ծառուկյանի հանդեպ դա քաղաքական կեղտոտագույն հաշվեհարդար է եւ ես եւ իմ գործընկերները ապացուցելու ենք այնինչ անում ենք դուք այստեղ քաղաքական կեղտոտ պատվեր է եւ ես հույս ունեմ, ես ասում եմ այստեղ նստած ես ունեմ բազմաթիվ ընկերներ, լավ ընկերներ, պարկեշտ մարդիկ, ես գիտեմ, որ իրենցից շատերը վատ են զգում, որտեղ հիմա դուրս եկեք եւ տեսեք թե ինչ են խոսում մարդիկ մտածում էին, մեկը գրել է ճիշտ ասած Տիկին Զոհրաբյան, ես ինքան վստահ էի, որ Գագիկ Ծառուկյանի դեմ այդ ինչեր պիտի ներկայացնեին, բայց ամոթ չի եւ ես կարծում եմ, որ դուք ունեիք պարոն Դավթյան, անկեղծ ասած ինձ թվում էր այսպես ասեմ, մեզ խմբակցությունում 2 կարծիք կար ձեր մասով, մի մասը ասում էր, որ չէ, պարկեշտ մարդ է, ինքը թույլ չի տա, որ իրեն այսպես կեղտոտ եւ ամբարոտ ձևով օգտագործեն, մեզ ասում էին, որ դուք կընտրեք ձեր պաշտոնը վայր դնելու, բնականաբար եթե դուք ընտրեիք պաշտոնը վայր դնելու, ձեզ անմիջապես ձեր հետ դեմ քրեական գործեր էին հարուցվելու, որ դուք այս գործը կոծկելու համար էս եք արել, որ դուք այս մեքենան ունեք, որ դուք այս սեփականություն ունեք, բայց ինձ թվում էր, դուք պետք է պատրաստ լինեիք դրան, դուք ունեիք շանս ընտրելու մնալու պրոֆեսիոնալ եւ մնալու մարդ տարբերակը, բարոյական մարդ, դուք ընտրեցիք ամենավատթարագույն տարբերակը, դուք ոչնչացրեցիք ձեզ որպես պրոֆեսիոնալ եւ մասնագետ եւ դուք կատարեցիք այսօր Գագիկ Ծառուկյանի դեմ քաղաքական պատվեր, ինչպես ժամանակին կատարել եք նախորդ իշխանության քաղաքական պատկերը, մեր գործընկեր ներկայիս վարչապետ Նիկոլ Փաշինյանի դեմ։ Մենք սկսում ենք ձեզ անվստահություն հայտնելու գործընթաց եւ նորից ասեմ այն ինչ որ կրկնել եմ, մտքներովդ չանցնի, թե կարող եք վախեցնել, դուք մեզ բյուրեղացրեցիք։ Այ դրա համար շնորհակալություն ձեզ։ Այդ համակարգված հարվածով դուք մեզ բյուրեղացրեցիք։ Դուք իսկապես մեր շուրջ համախմբեցիք այս երկրով մտահոգ քաղաքացիների, որոնցից շատերը եւ մտավորականների, որոնցից մի մասը ընտրել էր լռությունը, վախենալով, որ սոցիալական ցանցում պոակի հովոյի մի ֆասով ֆեյքերը կսկսեն նաև այդ մտավորականներին հայոյել։ Նրանք ասեցին, մենք այլևս չենք վախենում, բան դատախազ, դուք մենք ձեզ սկսում ենք ձեզ անվստահություն հայտնելու գործընթաց, այս ամենը ավարտվելու է, ես ամեն ինչ անելու եմ, որ այս նիստի սղագրությունը հանկարծ այսպես պատահաբար չվերանա ազգային ժողովի էլեկտրոնային կրիչներից, որովհետև այս նիստը վկայությունն է լինելու այն բանի, թե ինչպես ժողովրդավարական արժեքներով, մերժելով անցյալը, մերժելով անցյալում տիրող անբարոբարքերը, ինչպես քաղաքական ուժը եկավ իշխանության եւ անում է քաղաքական նույն ռեպրեսիաները, ինչ արվում էր նախկին ժամանակ։ Մեկ էլ պարոն դատախազ, մի հետաքրքիր տեղեկատվություն կուզենամ, որ ձեր ամփոփիչ ելույթում ասեք, որ
Փաշինյան Նիկոլի հրահանգով մեր հայրենակիցները, մեր падգամավորների հարգելի օգնությամբ շրջափակում էին դատարաններ, իդեպ նույն ձեր սիրելի Դանիել Իոնիսյանի հաշվարկով ամբողջ հանրապետությունում վարչապետի կոչին արձագանքեց, եթե չեմ սխալվում, 1407 մարդ։ Բայց այդ ժամանակ դատարանները, Հայաստանի սահմանադրորեն անկախ ինստիտուտները, բայց այդ ժամանակ ձեր մեջ չզարթնեց այդ պրոֆեսիոնալի, այսպես հա, ինչ ասեմ, պատասխանատվությունը քրեական գործ հարուցելու։ Դուք հիմա կատարում եք քաղաքական պատվեր եւ դուք պատասխան եք տալու, եթե ոչ այսօր, ապա վաղը։ Իսկ այդ վաղը, հավատացնում եմ ձեզ, շատ ուշ չի լինելու։